예. Ortoja? Ai tăgă mera că ești mangalu, vezi ce a că ești poată el? Karen Jan sus. Չխոսաս Karen. Ինչի? Դարդերը զիրարի մի տուր Karen. Չհասկացա. Հələ մի պատմի տենանք ինչ է եղել, հələ մի պատմի. Էդի չես հաշվում. 25 անգամ Ксана, Эркуаза. Че аскаца? Ксани ге инча, Ксана, Эркуаза инча. Айлян. Хом токосит ак че? Че, токосит бана, дешвар, антанели. Ксан хинг тари кано че сет апруме. Ето? Ксан хинг тари, ерик тун мета. Ни патен азу саркет. Михал Махал! Мама Джан! Че аз каца? Сед ван че ите си амбох ще анкоме си. Парс гума е сор... Бетона... Сиро! Ха, суп Валенти! Ето ме ме им кърцвили! Апре ми лоте кичер! Марти му те кичер! Нор тарин! Кичер! Հազի բրծել ենք մայիսի 1, նոյեմբերի 7, հազի ենք բրծել, այդ նվերներից, այդ բանից հիմա էլ սիրո ծնունդ։ Լավ, դարդ մի արա, դարդ մի արա, կին արմատա ոչ ինչ, դարդ մի արա։ Ասումը դու ինձ չես սիրել, ասումը դու ինձ խապել ես, 25 տարի չես հիշել այս տոնը, Արդո, հետիշ բարա, հետիշ լեկսիքոնա, իսի սովորույթներ են։ Չէ, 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 լից։ Գնացի ասեց, ինչ լեցեմ։ Լից, որ իրեր հասկանանք։ Չէ, Karen Jan, մի խմի դու, մի խմի խմել է լարվանցում։ Այդքան հիկ տարում չես աշխատի, Karen, ես գիտես ինչ է, մտա բրաբյոն, ասի մի հատ մարդ ծալի կարնեմ, տանեմ, խալմաղալ արեց, ու գիտ, 22,000 էր, բայց ճող ու գետ էր լավ. Մնաց 24 տարի, հա, տակը. Կչ առա, Karen, փողս մի շիշ գինու հազի բավարարեց, ես երկու շիշն էլ տեղեքը պատիվ տվին. Համին եմ որ տարվին ասմում։ Լից, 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 այդ հալից է։ Ահա։ Ահա, միարեք է։ Սպասը մի խմեմ հետո։ Լավ, անցած էր մի։ Համեցիր։ Ահա։ Կա աստված էլ տոները չավելանա։ Ահա։ Հանգստացի, Արտո ջան, հանգստացի, Արտո, ես գնում եմ գինետում, դարդեր ես մորանալու, կորձել էր, ինյարի, ախմ են կորձելու կրում էի, Սիրելի տղամարդիկ, մի վհատվեք, մենք ունեինք մարտի 8, մոռացանք, Ապրիլի 7-ը շատ հաճախ նույնպես մոռացվում է շատերիս կողմից, բայց կա ևս մի տոն գեղեցկության սիրո տոն, դա փետրվարի 14-ն է Սուրբ Վալենտինի օրը, որ նշվում է ոչ քրիստոնեական աշխարհում։ Եվ ես կարծում եմ մեզ մոտ նույնպես այդ տոնը կնշվի, քանի որ սա իրոք սիրո տոն է։ Սիրեք միմյանց։